Այսօր պիտի շարունակեմ անունը, որը սկսանք անցյալ գիրագի փոխզիջման վտանգները, the dangers of compromise, եւ այսօր գուզեմ Սուրբ Գիրքի մեջ են օրինակի վրան անցնել, որովհետեւ ալավելի հստականա, թե ինչ կնշանակե փոխզիջում մնել։ Եվ անցյալ գիրագի խոսեցանք եւ ասենք թե աշխարհի մեջ compromise-ները փոխզիջումները լավ բան է, բայց հոգեոր կյանքի մեջ հագարակն է։ Չենք կրնար հավատացյալ մեջ չի կրնար փոխզիջումներ ունել, որովհետեւ ամեն անգամ որ փոխզիջումն է, Աստուծո չափանիշը պետք է բարիչեցնե եւ սխալ գոմ երթա եւ անշուշտ ասենք մեղքի գտանի։ Եվ այսօր գուզեմ օրինակ մբերել, որ ալավելի հստականան այս ճշմարտությունները մեզ համար եւ պիտի առնենք Սամսոնի օրինակը։ Սամսոնը, որ փոխզիջեցավ ամուսնանալով փղշտացի գնգամը, որ ադիգա Աստուծո խոսքին, Աստուծո բադվիրանին թեմեր եւ կդեսնենք բոլոր անոնք որ գիտեն պատմությունը թե ինչպես Սամսոն ուր սկսավ եւ ուր վերջացավ բարձաբես փոխզիջում անելով եւ ադիգա իրեն համար թեթև բամներ բայց վերջավորությունը իր կյանքին ընթացքը փոխեց իր կյանքը շուտ վերջացավ ադոր երեսեն ատպատճարով եւ կդեսնենք որ խղճալի կյանքը ունեցավ վերջավորությունը լավ չվերջացավ Սամսոնի եւ ասիգա անշուշտ Սամսոնի անգումը սկսավ որովհետեւ սխալ հարաբերություններու մեջ մտավ ամեն գին որ դեսներ գուզեր այդ գինը իրեն համար ունենալ եւ այսօր հավատացյալներուս մեկ կարևոր թասմը որ գսորվեցնե այս օրինակը այն է որ սկսուշ լանք ընդրություններ ընելու մեջ երբ հարաբերություններ գուզենք ստեղծել պայման չէ ամուսինգին որ անալ կարևոր է որովհետեւ Աստծո խոսքը գսե օդարախան լծակություն չունենակ բայց նույնիսկ կորձընկերության մեջ երբ որ partnerships, այսինքն գուզենք partnership ունենալ եւ կամ ոյ մեկ հարաբերություն ոյ մեկ անցին հետ գրնան անոնք մեզի սխալ դեղեր դանել եթե սխալ հարաբերություններու մեջ կմտնենք Սամսոնի համար պետք է ասենք որ ծնածորեն ինքը զատված էր Աստուծո համար եւ ուխտավոր էր անգլերենով Nazarite կգոչեն Եվ աս անցը որ Nazarite էր, ուխտավոր էր Իսրայելի մեջ, զատված էր Աստուծո համար եւ Աստված զանիգա պիտի կործած էր հadouk նպատակի համար։ Եվ այդ անցը ոչ կնար մազերը գդրել, ոչ կնար խմել, ոչ կնար մերելի թփնալ եւ մեկ խոսքով սուրբ կյանքը պետք է ապրեր, որբեսի գարենար Աստուծո նպատակին ծառայել։ Եթե վարգյամը մտածենք, կտեսնենք, որ մենք այսօր հավատացյալներս ամեն մեկերնից ընդրված ենք, զատված ենք հadouk նպատակի համար, Աստված ամեն մեկուս համար ծրագիր ունի իր թակավորության մեջ եւ գանչված ենք, գոչում ունենք, եթե հասկանանք եւ ընդունենք եւ հետևենք Աստծո գոչումին, ամեն մեկերնից փամ ունենք անելիք Աստծո թակավորության մեջ։ Հագարակ այս գոչումին, աստվածային գոչումին, որ Սամսոնը ուներ, Սամսոնը մեկ դգարություն ուներ, որ միշտ սխալ անցիկ կնդրեր իրեն որպես ընկեր։ Թադավորած 14-ի մեջ կգարտանք հոնդեղը Սամսոնի պատմությունը կսկսի, կսե գինը դեսավ եւ փապակեցավ գինը ունենալ իրեն որպես գին Հագարակ որ իր ծնողքը իրեն խրադեց որ ադիգա շիդակ բանը չերնելու եւ Աստծո խոսնալ օրենքներու մեջ Աստված իրենց ասավ թե օդար ասկերեն գիներ պիտի չառնեք ինչու որովհետեւ օդար ասկերը եթե օդար ասկերու ամուսնանային անոնք իրենց սովորությունները պիտի բերեին Իսրայելի ժողովրդի մեջ Իսրայելի ժողովուրդը Աստծո ժողովուրդը լալով զատված էր Աստծո ծառայելու, Աստծո բաշտելու, սրբված մեկ խոսքով, բայց քանի որ այդ
օրենքը մերժեցին եւ Իսրայելի ժողովուրդը կացին դուրսեն օդարասկիներեն գիներ արին, տեսանք պատմությունը կտեսնենք, որ ինչպես Իսրայելի ժողովուրդը շեղեցավ Աստուծմե եւ հերացավ Աստուծմե։ Եվ Սամսոնի կյանքի մեջ այս մեկը շատ հստակ էր։ Եվ այս պատմությունը հստակորեն մեզի գծուցն է վտանգները սխալ հարաբերություններու հետ կապված։ Շատ այսօր հավատացյալներ նույն փորձությունն են անցնին եւ նույնիսկ իրենց համար ոչ մեկ նույն է, թե որուն հետ կշահվին, որուն հետ կհարաբերին եւ անշուշտ partnership-ներու գործընկերության բարակային երբեք լավ չի վերջանար։ Միշտ բաժանում գրիվ այդպես կվերջանա եւ անշուշտ ադոր հետ նաեւ կապված վնասները։ Մեր աչքերուն շատ անգամ բաներ հաճելի գտվի, բայց քանի որ հաճելի է, ասել չէ թե շիդակ բանն է։ Եվ մենք շատ զգուշ պետք է լանք մեր հոգևոր ճամփորդության մեջ, որ մեր աչքերին դեսածովը չշարժենք, ալ քնենք տեսնելու թե արդյոք այդ բանը Աստծո կամքի մեջն է։ Առաջին բանը, որ կտեսնենք Սամսոնի կյանքի մեջը, այս էր, որ իր փոխզիջումը սկսավ աչքի ցանկությունով։ Իր դեսածին դարվեցավ, իր դեսածով խապվեցավ, փապակ, ցանկություն, շատ վտանգավոր բան է սրեներ։ Եվ այս փապակները, որ մենք ունենք, շատ զորավոր են եւ ինչ բանի որ գփապակինք, անիգա գորոշե մեր աբական, մեզի գուղե դերմը, որ թերևս պիտի ճուզեինք նաև ըլլալ։ Անոր համար ըսկուշ պետք է լանք ինչ բաներ մեր մեջը գտնենք, գլեցնենք, լադիգա մեր աչքերովը, լադիգա մեր ագանչներովը, ինչ միտքեր գլեցվին մեր սրդերու մեջ, որովհետև անդերեն պիտի ձակին մեր փապակները եւ եթե աստվածային բաներ չեն, վտանգավոր եւ վերջավորությունը լավ պիտի չլա։ Նայեցեք ինչ կսե Հակոբու 1:14-15։ Սակայն յուրաքանչյուրը կփորձվի հրաբուրված ու խապված իր ցանկութենեն։ Հետո ցանկությունը հղանալով մեղք կծնանի, իսկ երբ մեղքը կդարվի, մահը կծնանի։ Ուրը սկսանք բարձ ցանկությունով, փապակով, որ շիդակ փապակը չէ, շիդակ ցանկությունը չէ։ Եվ խապված կսե, անգե գխապինք, աչքին լավ գերևի, հետո գսե այդ ցանկությունը մեղք կծնանի, եւ մեղքը որ կծնանի, մահ կծնանի։ Ճիշտ ինչ որ բադայեցավ Սամսոնի։ Սամսոն քրավիչ գիմը դեսավ, հրաբուրվեցավ այդ կնգան դեսկեն, եւ ստիպեց, որ իր ծնողքը երթան իրեն այդ գինը առնեն։ Գսե Սամսոն թամնատայ չէ եւ թամնատայի մեջ փղշտացներու աղջիկներեն գիմը դեսավ եւ իր դունը դարձավ եւ իր հորը մորը պատմեցուսավ թամնատայի մեջ փղշտացներու աղջիկներեն գիմը դեսա զանիգա ինձի գին արեք։ Ոտ կգտնե գսե անպայման աս աղջիկը ինձի գին բիդարնե։ Ծնող կամացայներ իրեն ոչ։ Բայց իր փապակը կամ թե իր ցանկությունը այդ կնգան վրա որ ուներ, իրեն խապեց, որ ասիգա շիդակն է, ասի պիտի առներ եւ իրեն գին պիտի ըլլար։ Իր փապակը անհամապատասխան էր Աստուծո խոսքին։ Եվ մեզի այսօր գինա հավատացյալներուս ամեն մեկ փապակ, որ մեր մեջ գարտնա, երթալ դեսնելու թե արդյոք կհամապատասխանի Աստուծո խոսքին հետ։ Իսկ եթե ոչ, դուրս ցկեք յանքեդ, մի շարունակեր ադոր հետ։ Եվ ինչպես կարելի է գիտնալ, որ փամը Աստուծո մեր փապակները Աստուծո խոսքին հետ համապատասխանեն, Քաղաքացիս 5:16 կստե։ Ուստի սա գսեմ, հոգիով ընթացեք, մարմինին ցանկությունը պիտի չգործադրեք։
երբ մեկը հոգին ցայնը մտիկ կնե եւ հոգին դեր գուտա իր յանքի մեջ անպայման հոգին պիտի իրեն այսպես գսմրտե ադեններ որ արտնցիր սխալ դեր գերտաս սխալ փապակյասի սխալ ընթացք է վերջավորությունը լավ պիտի չի վերջանա իսկ եթե մեր ագանչները սրտերը բաց են Սուրբ Հոգին ցայնին ամիջապես պիտի թարնան գանգե եւ ազատինք անոր հետևանքեն Սամսոնի բարակային այնքան դարված էր իր ցանկությունով որ ոչ Աստուծո խոսքը լսեց ոչ ծնողքին խոսքը լսեց եւ վերջավորությունը կտեսնենք որ լավ չի վերջացավ Adorամար Արագած 4:23-ի մեջը գսե ամեն սկսությունով քու սիրտդ բահե քանզի ցանկի աղբյուրները անգեյեն այսօր շատերը գլսեք գսե սրդիդ մտի գրե listen to your heart ամենավտանգավոր բանը որովհետև սիրտը ինչ է գսե խապեպայ է սիրտդ կրնա քեզի խապել որում մտիկ պիտինես Սուրբ Հոգին Սիրտը բահե գսե, ինչս էլ է բահե, այսինքն մի ցկեր որ սրդիդ մեջ սխալ խորհուրդներ, միտքեր, փապակներ, ցանկություններ մտնեն, որովհետև անոնք են որ քեզի ջամփայեն պիտի շեղեցնեն։ Կգարտանք Եվայի մասին ծննդոցի մեջ գսե գինը դեսնելով որ ծառը աղեգեր գերագուրի համար դեսավ ինչ կսե շարունակությունը եւ հաջելի աչքերուն հոնչի վերջանար փապակելի իմաստուն ընելու համար արավ անոր բդուղեն եւ գերավ ու իր երգան ալդվավ եւ անիգալ գերավ ինչ պատահեցավ հետո մեղքի մեջ ինգան մեղքի մեջ որ ինգան ինչ պատահեցավ մահը եկավ աթամ եւիվա ստեղծված էին հավդենականության համար որ մահ պիտի չտեսնեին բայց մահը որ մտավ անհնազանդ որ եղան ինչ պատահեցավ մահը իրենց վրա իշխեց եւ անշուշտ որտեղ են սկսավ գսե դեսավ եւ ան դեսավ բդուղը եւ ադիգա իրեն ճամփայ հանեց երկրորդ կտեսնենք որ Սամսոնի այս սխալ ընդրությունը որ իրեն ընկերագից իրեն սխալ դեր առաջնորդեց եւ ճիշտ նույնը կբադայի բոլոր հավատացներուն որ սխալ ընկերակցության մեջ կգտնվին օդարախան լծակցություն Աստծո խոսքը շատ կխոսի այսօր մասին երկրորդ Կորինթացիս 6:14-ի մեջ կգարտանք սե անհավատներուն հետ օդարախան լծակից մի ըլակ քանի որ ինչ ընկերակցություն ունի արդարությունը անօրենության հետ ինչ հաղորդություն ունի լույսը խավարին հետ լույս խավար Աստված այդպես կդեսնե օդարախան լծակցությունը այսինքն հավատացյալը ոչ հավատացյալին հետ չի գնար սերտ հարաբերություն ունենալ ինչ պատահեցավ Սամսոնի իր անհնազանդության պատճառով ծնողքը արթուն էր ասոր մեջը որովհետև Աստծո խոսքը հստակ իրենց բադվիրած էր որ օդար գիներ չառնեն գսե անոր հայրն ու մայրը անորսին միթե քու եղբայրներն ու աղջիկներու մեջ ու իմ բոլոր ժողովրդիս մեջ գին չկա որթուն անթլփատ փղշտացիներեն գին առնելու պիտի երթաս բայց Սամսոն իր հորսավ զանիգա ինձի առ քանզի հոսե կարևոր բառը նայեցեք իմ աչքերուս անիգա հաջելի երևցավ ուր է սկսի գորաս հարցը աչքերը ինչ կդեսնեն կփապակին եթե աչքերը սխալ դեղեր գերտան սխալ բաներ պիտի փապակիս եւ այդ սխալ փապակները Սամսոնի բարակային ընկերակցությունը իրեն կործանումի դարավ եւ ինչ կսե առաջին Կորինթացիս 15:33-ի մեջ կսե չար ընկերակցությունները գաբագանեն բարի փառքը այսօր մեջ կասկած չի գա այսօր բադանիներ ասենք դբրոց կսկսին երթա նախագծարանի մեջ շատ լավ գլան մեմնալ
Թասարան մգասնին մեկ անգամ են գփոխվին։ Ինչ կբադայի, բավական սեղբայրը շատ լավ գիտե, աշակերտներու հետ շատ գործ ունեցած է։ Սխալ ընկերակցության մեջ կինա։ Մենակ նայես օղերը, թաթուները, ամեն ինչը փոխվելու սկսավ ասածը։ Չար ընկերակցությունը, անշուշտ երիտասարդներուն չէ միան որ կբադայես, հասուն մարդկանց ալ կբադայի, որոնք գնդրեն սխալ ընկերակցություն։ Եվ Սամոս 1-ը գսե երանելի այն մարդը, որ ամբարիշներուն ջամփու մեջ չկալեր, չգենար, չնստիր։ Կտեսնեք ինչպես գիչն է, նախ քալել, հետո գենալ, քիչ ավելի սերդություն, նստիլ, ընդհանրապես նստիլը գլա ջաշի շուրջ եւ ջաշը կնշանակե հարազատություն, միանալ, միապանություն անոնց հետ։ Կարելի է որ երկու մարդ մեկտեղ կալեն, եթե միապանություն չունենան գսե ամոսի մեջը։ Ուրեմն չենք գնար սիրելիներ համացայն ըլլալ անաստված անհավատ մարդոց հետ եւ ակնկալել որ մենք հավատքի մեջ հաստատ պիտի մնանք պիտի աստել մեր վրա չենք գնար ինչպես Սողոմոնը կտեսնենք որ երբ ամուսնացավ գիներու հետ 700 գին ամեն մեկը իր աստվածը բերավ չաստվածը եւ Սողոմոն ամեն մեկուն համար դաջար մշինեց այդ գիներուն չաստվածներուն համար եւ ինչ պատահեցավ կամած Իսրայելի ժողովուրդը հերացավ ինչպես նաեւ Սողոմոն աստուծո մերացավ այդ իմաստուն մարդը այդ իմաստության մեջ չի մնաց երրորդ կտեսնենք որ փոխզիջումը գգուրցնե մարդուն սխալին հետևանքներեն մեղքը խափող է սիրելներ փոխզիջումը մեզի գգուրցնե աբակայի մեզի քալիք հանդիպելիք վտանգներեն Եփրայցիս 3:13-ի մեջ կբադվիրեք ցեզ մե ոչ մեկը խստանա մեղքին խապեությամբ այսինքն չդարվիկ մեղքով մեղքը իր խապեությունով քեզի կխապե որ լավ է բայց հետո վերջը լավ չի վերջանալ Սամսոնի բարակային կտեսնենք որ Սամսոնը գարջադես եղավ հաջույքին վրա գետրոնացավ իր աչքերը հաջույքը տեսավ եւ չտեսավ ադոր յետևը գտնվող վտանգը որ իրեն գսպարնար իջավ ու գնոջ հետ խոսեցավ եւ գինը Սամսոնին աչքերուն հաջելի երևցավ նորեն աչք միշտ աչքը խնդիրներ գանե աչքին շատ զգուշ պետք է լանք սիրելներ երբ որ գանդեսենք աստարարությունը երբ որ գանդեսենք աստվածային խրադը վերջավորության անպայման պիտի զղջանք Արագած 29-ը կսե շատ անգամ հանդիմանված մարդը երբ իր բարանոցը խստացն է հանգարց պիտի գոդրվի ու բժշկություն պիտի չգտնե ասիգա աստուծո խոսն է որ կսե ներսեսը չսեր ստիվը չսեր աստուծո խոսն է կսե եւ ճշմարիտ է Եվ առաջին Կորինթացիս 10:12-ի մեջ կշարունակի գսե ուստի անոր գսեբե հաստատուն գեցած է թող սկուշանա որ չլա թե ինա Այսօր օրինակ նայենք Ղովդի յանքի մեջ Ղովդը նախ Սոդոմի թուրսը իր վրանը լարեց հետո գամած կտեսնենք որ Սոդոմի թուրին կողմն է հետո կտեսնենք որ Սոդոմեն ներս մտավ Սիրելներ մեղքը գխապե եւ վերջավորությունը լավ չվերջանար։ Չորրորդ Երբ որ փոխզիջումներ գնենք մեր յանքի մեջ, այդ փոխզիջումը գվատնե մեր աստվածային գարելիությունները, որ ունենք մեր յանքերեն ներս։ Աստված գգանչե բոլորիս, որ զադվինք այս աշխարհեն։ Ամենքս կանչված ենք սրբության, առաջին Պետրոս 1:15-16 կսե, հաբա ինչպես ցեզ կանչողը սուրբ է, Թուգալ սուրբ եղեք ձեր ամբողջ վարքին մեջ, որովհետև գրված է սուրբ եղեք, քանի որ ես սուրբ եմ։ Սամսոնը օձյալ մեկն էր, ուխտավոր էր Աստծո համար, զատված, բայց իր զորությունը վատնեց հետաբնթելով, սպաղելով անաստվածային կորձերով, արարքներով։
մեր սխալ ընդրությունները սիրելիներ մեզի կշեղեցնեն մեր գոչումեն եւ կգործընծնենք այն ընթացքը, որուն համար Աստված մեզի կանչած է։ Երբ որ մեր աստվածային չափանիշները վար գարնենք, մեր կյանքերը ասել է թե փոխսիջման ենթարկվին։ Եվ ադիգա մեզի աբարտյուն կդարձնե։ Ինչ որ գնային գնել Աստուծո համար, պիտի չգարենան գնել, որովհետև մեր չափանիշները իջեցուցինք։ Մեր չափանիշը ինչ է? Սրբություն։ Աստված համար գարտացին կսե ես սուրբ եմ, դուք ասուրբ եղեք։ Ոչ մեկ բան որ գնենք անգևար, ասել է թե փոխսիջում, compromising մեր կյանքերը եւ պիտի ադոր լավ արդյունք պիտի չունենա։ Ինչպես հայտնության մեջ Հիսուս եկեցին գսե ուստիթուն որ քաղճես եւ ոչ տակ, ոչ ալբաղ, փերանես դուրս պիտի փսխեմ քեզ։ Ով գուզե որ այսպիսի վիճակի մեջ գտնանք։ Եվ թեմասի օրինակը որ գտեսնենք Պողոսի հետ ելավ ճամփա ավետարանչության աշխարհը սիրեց գսե թեմասը եւ իր գոչումեն դուրս ելավ շեղեցավ եւ իր գարելիությունները որ ուներ Աստված իրեն պիտի կործածեր անոնց մե զրկվեցավ եւ անշուշտ Աստծո թակավորությանալ վնաս բերավ եւ վերջին այո Աստված գողորմի եւ գվերագանքնե անոնք որ յետ գվերաթարնան գշտկվին փայց քին մգավճարելիք Աստծո ողորմության թիմաց երբ որ ցուն Աստծո գամքեն դուրս գելես քու չափանիշներդ կնվազեցնես ադոր հետևանքը գա վճարելիք մգա Սամոս 103 կսե փարեկուտ ու ողորմած է դերը երգայնամիտ ու արատ ողորմությունով եւ ասիկա կտեսնենք Սամսոնի յանքի մեջը որ պատահեցավ Սամսոն երբ որ իր մազերը գդրեցին որովհետեւ իր զորության քախնիկը ըսավ Դալիլայի իրեն դարին չաղացկի քար դարձնելու որ էշերը գնային անիգա էշի դեղտերին իրեն այդ զորավոր մարդը բայց Սամսոն գսե անդրադարձավ իր սխալին գսե Սամսոն դերոջը աղագելով ըսավ ով դեր Եհովա գաղաչեմ զիս հիշե ով Աստված միայն այս անգամ ալ զիս զորացուր Աստված վերագանքնեց անոր ուժը բայց ցավով վերջացավ այդ մեկը երբ որ բալադի մեջը խնջույք գնային Սամսոն իր ուժը ստացավ գսե սույնին գրտնեցավ եւ իր զորությունով հրեց բոլոր բալադը փլեցավ եղորներն մեջը մահացան բայց ինքնալ հետը մահացավ պիտի ուզեինք մենք մեզի համար այսպիսի պատմությունը գրվեր լավ գլավոր սիրեներ ընդրենք հնազանդիլ սկիզբեն եւ փոխզիջումներ չունենալ do not compromise որովհետեւ հետևանքը երբեք լավ չէ ադոր համար ժողովողի մեջ կսե քու ստեղծիչը երիտասարդության օրերում մեջ իշե անշուշտ ասիկա տարիքի հետ կապված է բայց նույն ադենալ այն նշանակությունը որ ունի այս է որ առաջվնե շիդակ ընդրությունը է վերջավորության մի սпасեր ձերանասն է դժվար մի լավ գարկմը բաներ եւ ճիշտ այդ է որ երբ որ սխալներու մեջ կմտնենք շտկել ավելի դժվար մի լավ որքան լավ մի լավ առաջվնե շիդակը անել Եվ գտեսնենք սիրելիներ, որ Սամսոնի այս փոխզիջումը այսօր մեզի աստարարություն է բոլոր հավատացյալներուս։ Սխալ ընկերակցություն գրնա մեզի Աստուծո գոչումեն հերացնել։ Այո, Աստուծո ողորմությունը մեզի գահասնի, գվերագանքնե, բայց փոխզիջումը միշտ յետևը սպիներ գծկե, վերքեր գծկե, որ մենք գրնանք անոնցեն խուսափիլ Եթե առաջվնե շիդակ բան անենք եւ որպես Աստուծո զավակներ մենք մեզի գինա որ մեր սրտերը բահենք կսե մեր սրտերը բահենք բահբանենք Աստուծո խրադը ընդունենք եւ անենք այնինչ որ Աստուծո կամքի մեջ է դերը դար որ այս ճշմարտությունները որ այսօր դրինք այստեղ ամեն վարյան մեր սրտերը կնելով Սկուշանանք, որ երբեք
փոխզիջումներ չնենք մեր հոգևոր կյանքի մեջ, որովհետև վնասակար է։ Բայց եթե չեն գներ, ադոր յետևը արատ օրհնություններ կա, որ պիտի վայելենք Տերոջը ծառայելով, հնազանդելով։ Տերը օրհնի բոլորիդ։